Անցած տարի ունեինք Էլեկտրիկ Երևանի ժամանակ բռնությունների նախադեպը, այնպես որ սա, այսպես ասած, մեր պրակտիկայում սովորական երևույթ է, հա, եւ այսօր իշխանությունը հաստատում է, մենք այդ իմաստով բավականին մեծ հաջողություններ ենք արձանագրել, խոսքի ազատություն, իրավունք եւ այլն եւ այլն, Սովորական եւ արդեն հաճելի, հա։ Հա, ես ճիշտն ասած այդ հայտարարություններին միշտ պատասխանում եմ այսպես, որ ոչ թե իշխանությունն է հաջողություններ գրանցել, այլ հասարակությունը, որը համառ, երկարատև, դաժան պայքարի արդյունքում ձեռք է բերել ազատ մամուլ, անկախ մամուլ ունենալու իրավունքը։ Եվ պետք է նշել նաև մեր լրագրողների, մեր լրատվամիջոցների երկար տարիների համառ աշխատանքները այդ ուղղությամբ, հա, մենք ինչպես այսպես ասած նվաճել ենք այդ իրավունքը, որպեսզի կարողանանք 2016 թվականին ազատ առանց բռնությունների գործել, բայց տեսանք, որ փաստորեն իշխանությունը իր տարբեր օղակներում եւ պետական տարբեր ծառայողների մակարդակում պատրաստ չէ ընդունել այդ իրողությունը եւ փորձեր է անում, անընդհատ փորձեր է անում ճնշումներ գործադրել, վախեցնել, զսպել, ուրեմն այնպես անել, որպեսզի լրատվամիջոցները չկարողանան իրենց առաքելությունը, հանրությանը իրազեկելու իրենց առաքելությունը իրականացնել։ Ինչ է նշանակում այդ բանավոր ներողությունները, երբ որ ովքեր որ պիտի լսեն այդ խոսքը, հա, մամուլի նկատմամբ հարգանք ունենալու այդ կոչերը, նրանք բանի տեղ չեն դնում դա պարզապես։ Մենք մեր աչքի առաջ տեսնում ենք, որ տարեց տարի, ուրեմն ոստիկանները, համենայն դեպս այն համակարգը, որոնց հետ մենք բախվում ենք, աշխատում ենք, ինչու՞ միայն ոստիկանները, հա, եկեք մի քիչ ավելի բացենք փակագծերը, այդ նույն պետական համակարգի մամուլի ծառայությունները, չինովնիկները, որոնք հիմա աշխատում են լրագրողների հետ, որոնց հետ մենք ամենօրյա գործ ենք ունենում, տարական հարգանք չունեն մեր հարցերին, մեր պահանջներին, մեր հարցադրումներին երբեք բավարար չեն պատասխանում, ինֆորմացիայի հնարավոր ուրեմն հոսքերը փակում են մեր առաջ, լրագրողներին վիրավորում են, կոպտում են, նույն պատգամավորներից մենք ունենք փաստեր, չէ՞, որ չանամփոկելուց սկսած վերջացած բռնաբարելու այդպես ասած սպառնալիքներով, այդ ամբողջը ցույց է տալիս, որ երկրում իշխանությունը բոլոր մակարդակներում եւ պետական ապարատը ընդունակ չէ, ի վիճակի չէ ոչ հարգելու լրագրողի աշխատանքը, ոչ էլ գիտակցելու, որ մամուլի աշխատանքը անհրաժեշտ է այս հասարակությանը, չկա, չի կարող լինել երկիր, չի կարող լինել զարգացում, եթե չկա ազատ լրատվական գործունեություն ծավալելու հնարավորություններ երկրում։ Այդտենց իրավիճակում ես համարում եմ, որ դա մի քիչ էլ ծիծաղելի էր, որտեվ երբ որ մարդիկ հիվանդանություն տարապում էին ու ինքը ինչ-որ ներեղություն և մոռանանք կոչ է անում, ինձ համար մի քիչ տարօրինակ էր, ինչ է նշանակում մոռանանք, մոռանանք ինչը, մոռանանք այն, որ օրինակ ես եթե հարված եմ ոստիկանին, ինձ դրա համար դատա հասնում, որտեղ ոստիկանը իր պարտականությունները կատարելու ժամանակ է։ Իսկ լրագրողը ինչով է տարբերվում այս դեպքում, երբ որ ունի վկայական և վրան էլ գրած է մամուլ, բայց թքած ունեն այդ ամեն ինչի վրա և կարող են ռմբակոծել, կարող են մահակով ծեծել, կարող են գցել հիվանդանոց։ Ես զարմանում եմ, 21-րդ դարի կեսին մենք այսօր նստած և խոսում ենք ինչ-որ բռնությունների մասին, ոնց որ միջնադարում լինենք։ Ինչ է նշանակում ոստիկանապետը կարգադրել է, իսկ ով է ոստիկանապետը այդ դեպքում, ինքը պետք է պաշտպանի ինձ և լրագրողին, որ գցենք թե եթե այնտեղ կան զինյալներ, որ հանգարց որևէ վտանգ չլինի նրանց։ Ես չեմ կարողանում հասկանալ, մենակ մի բան, ոնց կարող էր քաղաքացին, օրինակ, լրագրողների վրա նետել ռումբ, պայթուցիկ նյութ, որը վնաս էր տալիս այդ մարդկանց։ Չեմ կարողանում հասկանալ, այդ ոնց է տենց միանգամից գտնվեց հենց այն մարդը, որը այդ ռումբը նետել էր։ Չեմ կարողանում հասկանալ նաև այն բանը, որ միանգամից պարզվեց, որ ոստիկանները տեղ կապ չունեն, այլ կապ ունեն տեղի ապրողները, որոնք վնաս են հասցրել, միջամտել են, խանգարել են աշխատանքին լրագրողների և վնաս են հասցրել նրանց։
Այս ամեն ինչը շատ դժվար է անկալել, որտեվ ձեռագիրը շատ նման է, ինչ եղել է 2003 թվականին, ինչ եղել է 2007-2008 թվականներին, ինչ եղել է 2015 թվականին, լրիվ նույն ձեռագրով շարունակում են աշխատել հիմա։ Ուղղակի պատասխանատվությունը Սերժ Սարգսյանին է, որտեղ բոլոր որոշումները կայացնում է Սերժ Սարգսյանը և բոլոր որոշումների պատասխանատվությունը հավանաբար պետք է ինքը կրի։